Օնքե։ Օնգր։ Օնքեյ։ Օնգր։ Հա։ Բարև ձեզ։ Ինչ երաժշտություն եք նախընտրում։ Միշոյին եմ լսում բալես, հաստատ ապե։ Մենք ծանոթ ենք վաղուց, քեզ մանկուց նկատել էի իմ սիրած փողոցում, ագռավներն է պատել էին վերնամասդ։ Ծիծառատ գյուղում վտանգավոր ճանապարհ։ Վայ շամբուն քանդեմ արա։ Պապի, ինչ ես լսում։ Ջելսի եմ լսում, բալես։ Ռեպ գրելով քայլում եմ, վերջի կետնա մայլում եմ, պաբիրոզը այրում եմ։ Ռեպ գրելով քայլում եմ, վերջի կետնա մայլում եմ, պաբիրոսը այրում եմ։ Տատի, քեզ որտեղից ես մեքենան։ Բալես, դեմից լոդ էի անում, հետո թեքեցի կրիպտոյի, ձեռի հետ էլ OnlyFans ունեմ, ազիզ։ Ինչ եք կարծում, խոզի տարում որոշ մարդկանց մոտ կվերանա խոզությունը։ Դժվար, բոզությունը միշտ եղել է, կա ու կլինի։ Փնտրում եմ ամուսին։ 40 տարեկան եմ։ Ու вообще ձեռ չտված։ Փնտրում եմ ամուսին։ Արի, արի սիրունս, կեր։ Ամբերի Ասլան ջան, տատին թոշակ նստանա, քո համար միս կառնի կուտես։ Տատ, դու ջահել ժամանակ սիրուն ես եղել։ Հա, Լաուրիկս, քեզնից ծիտ էի։ Տատ, Պապ, Բրյուս Լին ա ուժեղ, թե Արնոլդ Շվարցենեգերը։ Մերդ։ Բարև Վահակ, էս վիդեոն ան պրոստը վերջին անգամ։ Բարև Վահակ։ Ազիզ, արի մի հատ կծեմ։ Չէ, Վարշամ, այսօր գլուխս ցավում ա։ Պապ, Բլդոյենց կովը ծնել էր, գնացել էինք, տենայինք ինչ կա օգնելու։ Տո շան լակոտ։ Մենք սկի քո ծնվելուց մաշնով չենք եկել։ Պապ, ինչ կմաղթեք մեր վարչապետին։ Այ բալա, ընձնից յանտուր, ընկերս հենց իմանա, մոտեցել ես ինձ, գիտես քեզ ինչ կանի։ Լուսնի լույսի տակով տեսան։ Կոտայքի մարզի Շաշավան գյուղում ենք։ Բնակիչների տեսողությունը կտրուկ վատացել է օդի աղտոտվածության պատճառով։ Վայոց ձորի Կտազին գյուղում բոլորը այլանդակ գժված են վերջին դեպքերի հետ կապված։ Կրքերը տեղի են տալիս։ Զատիկյան լավ ես։ Դրել սյուն է ես խաղցնում։ Տատի, ո՞նց սենց դժվար։ Մտա Գուդվին, տատի պրոմոկոդով 1000 տվեց, հետո ջեքփոթ գցեց ու սաղ փոխվավ բալես։ Բարև տատիկ։ Այս պերաշկիները ժամանակին հաչում էին, թե մլավում։ Չէ, ուղղակի շատ էին անկապ հարցեր տալիս բալես։ Բարև տատիկ։ Ինչ կանեիք, եթե ջեքփոթ շահեիք։